Դատական փորձագետ Արտակ Գալստյանը Facebook-յան իր էջում գրել է. Եթե փախչող լինեի, այսօր ադրբեջանցիները Ստեփանակերտում թեյք խմեին, 3 դատական նիստին հայտարարեց Ռոբերտ Քոչարյանը. Այսօր դու անկեղծ ես, ասեմ ինչու. Նախ ադրբեջանցիների Ստեփանակերտում թեյ խմելու պահով։ Բնական է, որ չէիր փախչի։ Եթե պիտի փախչեիր, ապա ադրբեջանցուն Ստեփանակերտում թեյ խմելու հրավերք եւ աղերս չէիր ուղարկի։ Ճիշտ է, քեզանից կախված ամեն ինչ արեցիր, որ դա հենց այդպես էլ լինի։ Թալանեցիր եւ ոչնչացրիր Հայաստանի Հանրապետության տնտեսությունը, ջլատեցիր եւ կազմալուծեցիր Հայաստանի Հանրապետության բանակը։ Արթուր Մկրտչյանից սկսած մինչեւ Վազգեն Սարգսյան, ազգի լավագույն սերուցքը ոչնչացրիր, բայց այստեղ էլ այնքան ապաշնոր գտնվեցիր, որ մինչև վերջ չկարողացար ոչնչացնես հայի ոգին եւ կենթանի մնացածները խափանեցին քո ադրբեջանցիների հետ թեյ խմելը Ստեփանակերտում։ Հավանաբար հենց դա էր պատճառն այն վրեժի, որ իրականացրեցիր 2008 թվականի մարտի 1-ին։ Չներեցիր ազգիս, որ թույլ չտվեցին հյուրերի թեյ խմել Ստեփանակերտում։ Փախչելու ունակությանդ եւ կալանավորմանդ կապի մասին։ Սասուն Միքայելյան, Հակոբ Հակոբյան, Միասնիկ Մալխասյան, Մուշեղ Սաղաթելյան, Սամվել Բաբայան, Ժիրայր Սեֆիլյան, Պավել Մանուկյան, Արայիկ Խանդոյան եւ այլ հերոսներ։ Այնքանով փախչող չէին, որ չկարողացար ադրբեջանցիների հետ թեյ խմել Ստեփանակերտում, բայց տղաները կալանավորվեցին, ոչ թե հանցանքի, այլ քո ադրբեջանցիների հետ թեյ խմելը խափանելու եւ իրենց գոյությամբ քո ոչնչությունը ընդգծելու համար։ Մի բան էլ, դու ճիշտ ես, դու չես փախչի։ Դու գլխապատար կճողոպրես մեր երկրից, ինչպես ադրբեջանցին ճողոպրեց Արցախից։ Դու կճողոպրես ինչպես Էնվերը եւ Թալյաթը, որ չարերեսվես քո զոհերի հետ, չկրես քո պատիժը, խուսափես Աստծո դատաստանից, բայց երևի տեղյակ ես, որ դա նրանց չհաջողվեց։ Հայի արյունը միշտ արյամբ է լվացվում։ Այնպես որ, ինչպես կասեր վարչապետը, հանգիստ նստիր տեղդ, որովհետև միայն մենախցում կիրականանա քո միակ տղամարդ լինելու երազանքը։ Շուտով քեզ կմիանան նաև հանցակիցներդ եւ կրկին միակ տղամարդ չես լինի, վայելիր կարգավիճակդ, քանի դեռ կարող ես։ Իսկ դրանից հետո կարերեսվես զոհերիդ հետ եւ այս աշխարում քեզ համար ամեն ինչ կվերջանա։ Բայց այն տեսակի մարդը չեմ, որ կարող է ինչ-որ բանից փախնի։ Հասկանում եմ, որ իրոք դժվար է իրենց համար սա պատկերացնել և շատ շատերի համար։ Եթե փախնողը լինեի, այսօր Ստեփանակերտում ադրբեջանցի թեյ խմելուց կլինեի։ Իմ համար իրոք վիրավորական է, որ ես ստիպված եմ զանասել, որ եթե մարդու կենսագրությունը երևի շատ ավելի լավ է փոխում մարդու մասին, քան այն հայտարարությունները, որ ինձ կարող են սա առաջին է, ուղղակի չեմ ուզում այս թեմայի մեջ խորանալ։ Հիմա երկրորդը, քանի որ մի քանի անգամ այդպիսի քննարկումներ եղել են, ասում են կարող է ազդել խոչընդոտել բնության։ Փաստաբանները ասացին, որ այդպիսի փաստեր չկա, բայց քանի որ բավական լավ մենք ծանոթ ենք քրեական գործին, նաև չկա այն սուբյեկտը, որի վրա պետք է ազդել ինչ-որ բան փոխելու համար, հարգելի դատավոր, որովհետև դուք էլ ունեք քրեական գործը, ամբողջ քրեական գործը, ընդամենը կա իմ հետ կապված 2-3 դրվակ։ Առաջինը դա այն հանդիպումն էր բարձրագույն զինվորական կազմի հետ նախագահականում փետրվարի 23-ին, հարցակնվել են 12 թե 13 հոգի, եղել են ներկայան եղել մոտ 25 մարդ։ Քննարկում չի եղել, ուղղակի ես ելույթ եմ ունեցել, և կան ցուցմունքները 13 հոգու,
Ձեզանից կվերցնի դա երևի մի 40-50 րոպե ծանոթանալ այդ ցուցումների հետ։ Համոզվելու համար այստեղ ինչ որ բան փոխելու մոտիվացիա ես պետք է ունենամ, թե չպետք է ունենամ։ Եթե այդ 40 րոպեն դուք տրամադրեք, դուք շատ հանգիստ կարող եք ծանոթանալ, ես կարող եմ ձեզ տրամադրել նաև ըստ հատորների։ Որ ցուցմունքը, որ հատորում է, որովհետև հասկանում եմ, որ 80 հատորի մեջ փնտրել գտնել բավական դժվար է։ Հիմա չկա։ Օքեյ։ Լավ։ Ուրեմն չեք կարդալու, ես հենց հասկացա։ Եվ ևս կա 3-4 մարդու ցուցմունք, որոնք այդ շաբաթվա ընթացքում ընդհանրապես իմ հետ շփում են ունեցել։ Հեռախոսով թե անմիջապես։ 850 վկայի այդ քանակից վկաների միայն սրանք են, որոնք ինձ տեսել են ֆիզիկապես կամ իմ հետ շփվել են։ Ուրեմն այդ 3-4 հոգուց մեկը Տիգրան Թորոսյանն է, ազգային ժողովի նախագահ, որի հետ ես համաձայնացրել եմ, քննարկել եմ արտակարգ դրության հրամանագիրը։ Սերժ Սարգսյանը եղել է նաև հանդիպան, նաև որպես վարչապետ զանգել է, համաձայնացրել է այդ հրամանագիրը։ Հայկ Արությունյանն է, ոստիկանապետը, որը իր ցուցմունքում ասում է, որ ինձ տեղյակ է պահել, ինչ-որ գործողությունների մասով։ Եվ Արմեն Գևորգյանն է, որին հանձնարարվել է հրամանագիրը պատրաստել արտակարգ դրության մասին։ Վերջ, ամբողջ այն հատորների մեջ չկա մի մարդ այս շրջանակներից դուրս, որը ինձ տեսած լիներ, որի մեջ շփված լիներ, ուղղակի, անուղղակի, հեռախոսով, միջնորդված և այլն։ Հիմա ես քննեմ նաև հատորները, Հայկ Արությունյանը, որ հատորում է, Արմեն Գևորգյանի ցուցմունքը, որ հատորում է, ձեզանից ընդամենը 40 րոպե է տևել, միգուցե 50 րոպե։ Դուք կտեսնեք, այդ բոլոր ցուցմունքների հետ ես համաձայն եմ, փոխելու բան չկա, ասել են այն, ինչ եղել է, բացի հայտնի Արշակ Կարապետյանից, որը ճիշտ նկարագրելով այդ հանդիպումը, ընդամենը մեկ հայտարարություն է, ասել մեկ նախադասություն, որը իրականությանը չի համապատասխանում և որը չեն հաստատում 12 ուրիշ ցուցմունքներով։ Իբրև ես բանավոր հայտարարել եմ արտակարգ դրության փետրվարի 23-ին։ Այս նախադասությունը, որը այդ աբսուրդ է, բանավոր արտակարգ դրություն չի լինում և որևէ հետևանքներ դրանից հետո չի եղել։ Դուք այդ նյութերին ծանոթանալով կարող եք պատկերացնել, թե այդ ինչի վրա ես պիտի ազդեմ, ինչի համար ես պիտի ազդեմ, որ ինչ փոխվի այդ ցուցմունքները։ Չկա այդպիսի։ Եթե կան նման ցուցմունքներ կապված մարդկանց հետ ուղղակի իր հետ շփում ունեցան, թող պատասխանատվություն այս օրերին։ Ո՞նց չեմ ճանաչում։ Այս դիստանցը այդ մարդկանցների մեջ այնքան մեծ է, որ իմաստ է, ապսուրդ է, իսկ ուզում եք քորանալ այդ տանը պատկերացնելու համար, թե չեք ուզում, դա իհարկե ձեր արդեն ասելիք, մեն ձեր ամենք։ Ինչ վերաբերում է գրալ, արգելիք միանում են աստաբանների ասանցին, իտե դուք ապասարեցին եք իմ հաշիմները, դա մի կարվիճը։ Եթե չեք ապասարեցնում, մեկ ուրիշ իրավիճը։ Ես չի գիտեմ ինչ եմ ասեմ, որտե ես չի գիտեմ դուք, ինչ եք մտագրված հասկանալ, որ ես իմ և իմ ընտանիքի անդամների հաշիմները սարեցված եմ, ինքը սարեցված եմ։ Ակնհայտ է, որ այդ հիմար ես պետք ինչ-որ մտերից վերցնեմ, մեկից վերցնեմ։ Ես կյանքում պարտքով չեմ ախացել։ Չեմ ախացել։
Հիմա եթե ապաստանեցնում եք, այն գումարը դուք, այն գումարը դուք ոչ։